Ազատագրումից հետո Բերձորում սկսեցին ընտանիքներ հաստատվել։ Հիմա քաղաքը մոտ 4000 բնակչություն ունի։ Քաղաքապետ Արտյոմ Սարիբեկյանի խոսքով վերաբնակեցման առաջին փուլը դժվարություններով էր ուղեկցվում։ Այսօր քաղաքը կայուն բնակչություն ունի։ Ժողովրդագրական աճն էլ հիմնականում բնական է։ Տարի վրա բարելավում է քաղաքը, նմանվելով քաղաքային համայնքի ավելի շատ։ Սկզբից գիտենք, որ Բերձորը հիմա 24 տարեկանում է, 24 տարեկանում քաղաք կառուցելը լիարժեք չի կարելի ասել, որ լիարժեք կարելի է, բայց ամեն տարի վրա ավելի արագ ու ավելի քաղաքային համայնք նմանվելու ցուցանիշներ ունենք։ Եթե մի ժամանակ ընդամենը տներ էին կառուցում, բնակֆոնդի մասին էինք մտածում, մենք արդեն քաղաքային մտածում ենք պուրակների մասին, հանգստյան ժամանցների մասին, քաղաքի լուսավորության մասին, ոչ միայն արդեն կենտրոնական փողոցների, այլև երկրորդական փողոցների լուսավորությունը, փողոցների բարեկարգման աշխատանքները, ճանապարհի։ Բերձորի ամենացավոտ հարցը շարունակում է մնալ մշակույթի տան բացակայությունը։ Նախկին շենքը տիպային է եւ վերակառուցման դեպքում կարելի է օգտագործել։ Քաղաքապետը մտածում է եղած միջոցներով գոնե ամառային սրահն օգտագործել։ Առանց դրա Բերձորում դժվար է։ Հերթական անգամ խնդիրը բարձրացնում են մշակույթի ոլորտի մասնագետները։ Իհարկե, դժվարությունները ծագում են եւ տեղի կազմակերպման առիթով։ Ունենք արվեստի դպրոց, բայց չունի փոքրիկ դահլիճով չի բավարարում, եթե այսպես լայն շրջանակներով կազմակերպչական աշխատանքներ իրականացնենք, մշակութային եւ երիտասարդական ծրագրեր իրականացնելու։ Անշուշտ երիտասարդները այսօր մեր կարելի ասել դրսում են։ Չունենք նույնիսկ նվազագույն տարածք, որտեղ կարող են հավաքվել, որտեղ կարող են խնդիրների լուծման առիթներ ստեղծել, կազմակերպչական ինչ-որ միջոցառումներ կազմակերպենք։ Ամեն ինչ արվում է այսպես կոպիտ ասած ոտքի վրա։ Բերձորը պետք է քաղաքային համայնքի տեսք ունենա։ Քաղաքապետ Արտյոմ Սարիբեկյանն այս համոզմունքով է սկսել աշխատանքները։ Վստահ է տեղաշարժեր կլինեն։ Այսօր պետական միջոցներով մի քանի բազմաբնակարան շենքերի տանիքները փոխարինվում են նորով։ Պատվիրատուն քաղաքաշինության նախարարությունն է։ Այժմ Բերձորի 7-րդ թաղամաս 19 շենքում ընթանում են տանիքի վերանորոգման, նոր տանիքի կառուցման աշխատանքները։ Քանի որ ծածկը ամբողջությամբ քայքայված էր, նախատեսվում է փոխել փայտե ծածկը փոխելուց առաջ երկաթբետոնե գոտի է կառուցվում, որից հետո կառուցվի տանիքը ամբողջությամբ նոր նյութերով համապատասխան շինարարական նորմերին համապատասխան։ Այժմ ընթանում է շենքի ընդհանուր կապիտալ վերանորոգման նախագծման գործընթաց։ Նախատեսվում է ամբողջությամբ ուժեղացնել շենքը, պատշգամբներ ուժեղացում, ներքին կոյուղ գծերի փոխարինում, ջրագծերի փոխարինում, ինչպես նաև ամբողջությամբ հարդարման աշխատանքներ։ Անելիքների շարքում Սարիբեկյանը կարևորում է հատկապես ներքին ենթակառուցվածքների ստեղծումը։ Այստեղ ջրահեռացումը կատարվում է մասնակի, անձրևներից հետո էլ կրկին նույն վիճակն է, էլի քարուքանդ ներհամայնքային ճանապարհներ։ Վերջին ձեռքբերումներից քաղաքապետն առանձնացնում է ժամանցի եւ հանգստի վայրերը։ Առաջնահերթ մենք պետք է քաղաքին ունենանք այ բարեկարգման աշխատանքներ տանենք, լուծելով, ասենք, sense լուսավորության հարցը, անպայման փողոցների ճանապարհների կառուցապատման հարցը։ Ունենք խնդիր ջրահեռացման հետ, որը մեծ ուշադրության կենտրոնում է։ Ունենք խնդիր կոյուղի հետ, որը նորից ուշադրության կենտրոնում է։ Եվ բնականաբար, ինչպես բոլոր տեղերում, բնակֆոնդի խնդիրը, որ տների բազմաբնակարան շենքերում վերանորոգման կարիք ունենք եւ ընդհանրապես բնակֆոնդի խնդիր, որպես զարգացող, որպես նոր քաղաք կարելի ասել, մենք դրա խնդիրը ունենք ու լուծվում է, ասենք ունենք աշխատանքներ դեռ այդ ուղղությամբ։ Պետական ծրագրերի կողքին Բերձորում նախագծեր են կյանքի կոչվում նաև բարեգործական միջոցներով։ Քաշաթաղ հիմնադրամի հովանավորությամբ քաղաքում շուտով առանձին մարզադահլիճ կկառուցվի։ Նարեկ Սահակյան, Հայկ Բաբայան, օր։